Was hat ich Bajeren? Ճիշտնասած չէ։ Ինչն է պատճառը։ Պատճառն է նա, որ ժամանակին որոք մանջուրը չեն տալիս, մեր հողամասերը չորանում է։ Պետք է ստանանք 10 տոննա հացատիկ, ստանում ենք 2 տոննա հացատիկ։ Լավ, իսկ վերջում դուք մեր հաղորդումը նայում եք Արտաշատ Հերոստանկի։ Համեմատ միշտ։ Ես ուզում եմ, որ դուք ինչ որ խոսք ասեք հաղորդման մասին, Հերոստանկերության մասին, տնօրենը Արտակ Մանուկյանն է։ Արտակ Մանուկյանը ճանաչում եմ, շատ լավ ճանաչում եմ, շատ արտակարգ անձնավորությունը, իրոք որ արտակարգ անձնավորությունը Արտակը, հետո Արտաշատի հերոստատությունը որ կա, շատ լավ հաղորդումներ են տալիս, շատ լավ։ Ինչ մասնավորապես էս հաղորդման մասին ասեք, որ… Դե, ասեմ, ես միշտ շնորհակալ եմ Արտաշատի հերոստատությունից, միշտ շնորհակալ, որովհետև ամեն… շատ լավ բաներ են ցույց տալիս, օրինակ մարտական ընկերներ, կռված տղերքի վիրավորվածներին են ցույց տալիս, միջոցառումներ են ցույց տալիս, օգնություններ են, որ Արտակը, Արտակ ինչ չաներ, Արտակ Մանուկյանը, ես լսել եմ, որ շատ եմ լսել ու տեսել եմ, որ օգնություններ է տվել զովասների տանիքներին, շատ եմ տեսել ու ինքը ոնց որ, ոնց ասեմ, ոնց որ կամավոր գնա պատերազմ, այնքը կամավորական իր սրտանց օգնում է մարդկանց, ոնց կարելի է տվյալ այդ ձևի անձնավորություններից, ասես վատն են, հնարավոր չի, եթե մարդ տեսնում է լավը տվյալ մարդկանց, լավն են ասում, վատն են ասում, լավին լավն են ասում, ունակ Արտակ Մանուկյանը շատ արտակարգ մարդ է, ես անենց չեմ շփվել իր հետ, բայց տղաների հետ նստած կանգնած խոսակցությունից տեսել եմ, որ այդ մարդը իր սրտանց պատրաստ է բոլորին օգնել, որքան կարողանում է օգնում է տվյալ մարդկանց, ու ես տվյալ անձնավորությունից շատ շնորհակալ եմ։ Ես վերջերս մասը գալու եմ ասել, հապերի 17-ին նայել եմ ասել, հետո երբայրս վերջին, որ իրականությունը հասել է, 20 տարի չենք տեսել, հետո մայրս կա, մայրս էլ ասում էր, գոնե տղայիս տենամ, ավարատն տենամ, նոր մահանամ, իրոք, տեսավ, ախպերս ասեց, ախպի երբայրներս գնացին, ճամպը դրեցին, գնացին, հիմա սուխմիում կարելա, հիմա կարող պատա ես ես գործներին եմ, կամավորական ինչու կրի, բայց հայերենի համար 10 տարի կարգել եմ, այսօր ոչ մի բան չեմ ասել, հենի կերա 5000 դոլար ամիսս փող եմ կարող, ես գրում հայերենի համար, կմեռնեմ ես ասում ջանեմ թե, այդ ունեցել եմ, ինչ եմ ունեցել եմ, բարել եմ ձեզ, իմ ընտանիքի հետ ես ընկած, միլիցիա իրանց հերթին, ամեն շաբաթ գալիս, այդ հոդվածը որ կա, ասեցին, հոդվածը կարծում ինչի համար դու անցարս սահմանը խախտեցին, ասում ես սահմանը խախտեցին նրա համար, որ ես Ճարբազյան Սամվել եմ, իսկ նրանք ասում են քեզ չեմ ճանաչում։ Մեր գյուղի, մեր գյուղի Գերեվերսովոզի արդարժան մարդկանցից մեկը, ծանրը որ մի օմ ասում թո բոլորն էլ, բոլորը մտածեն նման են Մանասյան մի քանի նման։ Չէ, խմերի ջուր որ չի լինում, չէ, Մարասիրյան միրայ դրում ասմար խմերի ջուրը դասեր, մեր խմերի ջուրը ավոնակ ջրեր են, եթե մեր գյուղապետը չերներ, մենք իրոք կվարակվել եր հողթար ջրերը, որոքման ջուրը լինում ա, բայց եթե գյուղապետ է որ ասենք է, կտին է շատ կան, բայց կմծենք, եվ որոքման ջրերի խողովակներ պլասմաս այս ակին է, որ ասեք փողոցներ կա, որ չունեն ժողովորդը խմերի ջուր, գյուղապետ արել է։ Աշխյան, Մանասերյան Միհերան, ես կուզենայի արդը բաշ թողնեմ Շահբազյան Սամվելի համար մի քանի բան ասեմ, որովհետև մեր գյուղի լավագույն և որպես լավ տղա և լավ անձնավորություն, դրա հետ էլ միասին նաև կրված, մասնակցած այդ դժվար կռիվներին, հերոսություն կատարած մեր բոլոր այն գյուղի լավ հերոս տղաների հետ միասին գնացել, կռվել է և
այսպես ասած մեր գյուղացիների բոլորի պատիվը բարձրացնել։ Մենք նախ Սամվելին շատ սիրում ենք ու առիթի դեպքում էլ պատրաստ ենք եւ պատրաստել եղել ենք օգտակարելնելու հարցը եղել իր համար վարձակալության հողի հարցով, վարձակալության հողի հարցն ենք ընդառաջել, որ կարողանա ինքը վարձակալության մշակող հող ունենա։ Եվ ընդհանուր ընթացքում աշխատանքներ, եթե կամ ասենք կարիքներ են եղել օգնելու, իհարկե Սամվել արժանի ընկեր է, արժանի գյուղացի է։ Սամվելի մասին լսել ենք իր ընկերներից, մարտական ընկերներից, հենց մեր գյուղացի մարտական ընկերներից, ովքեր իր հետ կրվել են ու իր ակտիվությունն են պատմել մեզ, թե ինչպես է իրեն դրսևորել ամենադժվար, ամենապատասխանատու պահերին։ Սամվելը նաև այն լավ տղաներից է, որ եթե մի բան իմանում է, որ լավ բան է, ինքը շատ ընդգծված է ուզում անի, որպեսզի ասի, որ տեսեք, թե ինչպես է պետք լավ լինել կամ հայրենիքի կամ գյուղի համար նվիրվել։ Ինչ ասեմ այսքանը։ Լավ եղեք, ընկերուի ջան, ընկերուի շնորհակալ եմ ձեզանից։ Ես Մարիյան Վալիդեր աղջիկն եմ, Մարսպետան աշխատ։ Հա, շատ ուրախ եմ։ Շատ ուրախ եմ գիրոջ։ Ինձ բանը գրել եք, ես պատի գնա Մարսպետարանի զանգահարեք։ Շատ շնորհակալ եմ։ Սամվել ջան, լավ ես։ Քեզ միշտ լավ հանդիպեմ, ես էլ միշտ լավ հանդիպեմ։ Ստեսսես։ Սամվելը, Սամվելը իմ ամանա մոտիկ հարազատ ախպերս է։ Բա դժություն չի անում, որ գալսը տեսնելու։ Չէ, իմ մոտը չէ։ Խելոք ակում։ Հա։ Բայց չեն իրան գիժ ասում։ Ու Սամվելի։ Սամվելը աշատով տղայա, երումա, անումա, ամեն չի։ Ստերծումա, ասում է գիժը, չէ է գիժ։ Իրեք հեկտար խորա մշատում։ Ամեն ինչ չափ խորը մշակում։ Հիմա իսկական գիժա թե ջիգարի գիժա։ Ջիգարով գիժա։ Ջիգարով գիժա։ Ջիգարով գիժա։ Այդ ձորը դա։ Այդ ձորը։ Սամվել Շաբազյանը Ազատամարտի ծռերից Սասնա ծրերից և կշերից է։ Սամվել Շահբազյան անցել է Ազատամարտի բոլոր ուղիներով և գերի է ընկել և նահանջել է և հարձակվել է և գրավել է և զավթել է և առաջինը մտնելով մարտերի մեջ վերջինն է դուրս եկել։ Նրան ամբողջ Արցախում գիտեն, եղնիկները գիտեն, թուրքերը գիտեն այնտեղի, ռուսները, կազակները լավ գիտեին, շատ սիրում էին։ Նա օրերով դիրքերում էր, օրերով կկորեր, մեկ էլ անհրաժեր զինամթերքը, սննդամթերքը կբերեր ու կլցներ տղաների մոտը։
մենք մտածում ենք վերջ, արդեն գերի ընկավ, բայց նա հրաշքով ոնց որ նորից վերածնվեր, Փյունիկի նման հայտնվում էր ու կանգնում էր տղաների կողքին, բայց երբ պատերազմից վերադարձավ, տեսավ հողերը զավթված, տունը քանդված, ամեն ինչ խառնիխուռն վիճակով և իսկապես գժվեց, նա չկարողացավ օրինավոր ձևով իր բողոքը արտահայտել, և բողոքը վերածեց ամբոխի շարժումների, մի քանի անգամ սահմանն անցավ, մի քանի անգամ հարձակում կատարեց տեղական իշխանությունների վրա, ամեն ինչ արեց, որպեսզի ձայնը տեղ հասնի, և ի վերջո նրա ձայնը հասավ մինչև մարդու իրավունքների պաշտպան Լարիսա Ալավերդյանը խառնվեց գործին, և հատուկ զանգով ու հատուկ գրությունով գյուղապետ Մանասյան Միրան հետ կարողացանք կորցած հողերի 1/5 մասը հետ բերել, իսկ այն տարիներին, որ անօրինական ձևով նրա հացահատիկը և այլ բերքը հավաքել էին, այդպես էլ հետ վերադարձնել չեղավ, հետ բերել չեղավ, հիմա մնում է, որ այդ հողը կարողանա մշակել և իրեն բուժել, նա և վիրավոր է, և հոգեկան ու ներվային հոգեկերտվածքը խախտված անձնավորություն է, բայց ընկերներին նվիրված և այսպես ասած ջիգարով, ուղղակի Սամվելի հակասությունը գալիս է հաղթողի կեցվածքի և չսպասված անարդարացի պատասխանի միջև, հաղթած վերադարձավ և բախվեց դաժան ետպատերազմյան իրադրությանը, կործրած տղաներին, կործրած հողերը, կործրած բերքը, կործրած առողջությունը, և բուրն ձևով ժայթքեց նրա մեջից այդ ամբողջ բողոքը, զայրույթը, և նա նորից վաստակեց գիժ մականունը, որը նաև մարտական անուն էր և հերոսացման անուն։ Շնորհակալ եմ։ Մի ամսագիր ատապում, մինչև ամսագիր ատապում արդեն քանդրում ամինչև բերշկաճը։ Ավելի բաժար չասար։ Չկա։ Ոչ։ Ես այդ մոգ։ Մեն այդ։ Այդ ավելի բոլ։ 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 Այդ Չանչարանքը իկ ապաշարանք, իշկալում դեղ չանչարվան, ինչ է դա։ Սո աստված ես աղոսում երջանկություն պարքել է, ձեր բալանույին, ձեր ընտանիքին, որ միշտ ենց գան արդիկ ոջախում, նստեն կենաց ասեն, կենաց խմենտան, առոսում բոլորիտ Ապարատը պամեզ ու էր ժորդից մացեց այդ մարդի պարպանում։ Հա։ Գերիտ ատին ես չատում է։ Կանքի նորդը է, մի նորդ։ Չտոն։ Գերիտ ատին նարդ է չի։ Մարդի հնդիկ ադարսում։ Հնդա խալ է գրծում։ Մարդը կնի խալ Երիկ է, ժողերը, են պապիտը գիժա, են պապիտը գիժա, հա, գիժ պապիտը գիժ եմ կարա, դեկատ կոտոշ կտրան մերը։ Դեկ որ նկանին հոմատես էլ արդեն դեղ չի խանում է։ Սեր ես դեղի վագրը տարի ու նկարը, են տարի ու վագրը տարի է։ Ես էլ ավան վագրա, վագրա Բատ
Համաս, համաս, կոտի դաշ։ Ուժ վաշտեղում ես, հնվածած ես։ Այո։ Ավ է մետա։ Ինչ ավ զմարվ, ու երի չեմ։ Սամվելի հետ ծանոթացել եմ Վեդու կենտրոնական հիվանդանոցում, ես բուժքույր եմ աշխատում, իրա մայրիկն էլ էր բուժքույր աշխատում, այդ ձևի իրա մոր միջոցով ենք ծանոթացել, ճիշտն ասած, և 1980 թվականին ամուսնացել ենք, ունենք երկու տղա։ Շատ լավ է, գոհ եմ, ինքը լավ, ինքը լավ մարդ է, շատ խղճով, բարի, աշխատող, ստեղծող մարդ է, ընտանիքին նայող մարդ է, ընտանիքից ոչ մի անգամ չի հրաժարվել, իրա երեխաներից չի հրաժարվել, ինքը մասնակցել է 88 թվականին մասնակցել է Արմաշյան սկսվող պատերազմին։ Ես սկզբից համաձայն չէի, բայց դե հետո մտածում էի, որ ինքը չգնա, մյուսը չգնա, բա ով պետք է պաշտպանում էր հայրենիքը։ Դրա համար էլ համակերպեցի, ես աշխատեցի, հողը մշակեցի, մինչև իրա վերադարձը։ Ալմինն է, սա ալպվում։ Չի, չի,